Ես ծնվել եմ Արևելյան Հայաստանում, բայց հետո իմ ացել եմ, որ արմատներով ես Արևմտյան Հայաստանի քաղաքացի եմ։ Իմ արմատները գալիս են Համշենից, Էրզրումից, Արցախից։ Ես կրկնում եմ հայերի մեծամասնության ճակատագիրը, ամեն նահանգից ունենալով իմ մեջ ոչ միայն արյուն, այլև ոգի։ Այդ ոգին իմ մեջ կրելով էր, որ արդեն 2000-ական թվականների սկզբում հանդիպեցի Արևմտյան Հայաստանի նախագահ պարոն Աբրահամյանի հետ և իմանալով, որ գոյություն ունի Արևմտյան Հայաստանի շարունակականը, որի հիմնադիրը Պողոս Նուբարն էր, դեռևս 1917 թվականից արդեն Հայաստան պետությունը, որը ճանաչվել էր Ռուսաստանի կողմից, հետո նաև 20 թվականին 25-ից ավել պետությունների կողմից, ես դիմեցի և 2008 թվականին դարձա Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ մեծ ուրախությամբ մինչ օրս ես կրում եմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացու կոչումը և ավելի ուշ արդեն 2018 թվականին ես թողնելով Արևելյան Հայաստանում իմ հասարակական քաղաքական գործունեությունը միացա Արևմտյան Հայաստանի Հանրապետության թիմին և առաջադրվելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության սկզբում պատգամավոր, հետո արդեն լինելով վարչապետ, մինչ օրս աշխատում եմ ուժերից ներածին չափով կայացնել Արևմտյան Հայաստան պետության վերջնական նպատակները, այսինքն լինի Միացյալ Հայաստան պետություն, որի մասին երազել են մեր պապերը։ Ես այս տարի որոշեցի նորից մասնակցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին, որովհետև ես ունեմ նպատակներ, որոնք այս 5 տարվա ընթացքում ես չեմ հասցրել իրականացնել և հույս ունեմ, որ այս նոր ազգային ժողովի հետ և նոր կառավարության հետ ես կկարողանամ դրանք իրականացնել։ Իմ նախընտրական ծրագիրը հիմնականում վերաբերվում է Արևմտյան Հայաստանում ապրող մեր հայրենակիցների հետ տարվող աշխատանքներին։ Անցյալ տարի, երբ առաջին անգամ ես եղա Արևմտյան Հայաստանում, տեսա, թե ինչպես է մեր ժողովուրդը այնտեղ սպասում Արևմտյան Հայաստանի կառավարությանը, նախագահին, պատգամավորներին։ Այնտեղ ապրում են հայերը, ոչ միայն կրիպտո հայեր, այսինքն թաքնված հայեր, այլ նաև հայեր, ովքեր բացահայտ գիտեն, որ իրանք հայախոս են, բայց անկախ նրանից նրանք թուրքերեն են խոսում, կրոնափոխ են, թե ինչ են, նրանք իրենց մեջ կրում են հայկական արյունը և հայկական գենը։ Եվ ահա ես իմ առաջ նպատակ եմ դրել աշխատել նրանց հետ, որպեսզի նրանք իմանան, որ դա ոչ մի խոչընդոտ չէ Արևմտյան Հայաստանի լիարժեք քաղաքացի լինելու համար։ Եվ իմ ամբողջ ջանքերը ուղված են լինելու այդ խնդրի լուծմանը։ Ես համոզված եմ, որ կունենանք շատ ուժեղ թիմ, որի հետ մենք կկարողանանք իրականացնել 100-ամյակներ ձգվող հայկական հարցի վերջնական լուծումը և այն Հայաստանը կկայացնենք, որը Նուբար Փաշայի ջանքերով նորից կրկնվեմ 1920 թվականին ընդունվեց 20-ից ավել պետության կողմից։